Բարի լույս ազգիս հայոց։ Հեն կարգի արդեն ես չեմ պատկերացնեմ մեր հայ ազգի վիճակը ինչ պիտի անի, դուք չեք պատկերացնի, որովհետև ես այսօր տեսա հայեր, հա, հայերեն խոսացողներ, ով որ բենզին կլցներ Ադրբեջանից բերած։ Ես ոչ մի ձևի, ոչ մի պարագայում չեմ հավատացել, որ կարող է գտնվի մի հայը, ով Ադրբեջանից բերած բենզին կլցնի, անկախ իրա պատկանելությանը, այսինքն որ թևին կպատկանե, որովհետև սիկ ոչ թե քաղաքական է, սիկ լրիվ ուրիշ հարց է։ Բուկվալնը 2 տարի առաջ արցախահայերին բռնի տեղահանեց։ Բուկվալնը 5 տարի առաջ 44 օր պատերազմ մղեցին, 5000-ից ավելի երեխու գլուխ կերան։ Ու մարդիկ առանց ամճնալու միամե ուրախ իրանցից դավոլնի կսեն 430 դրամ էր պրեմիում բենզինը։ Դուք լավ եք մտածել։ Այսինքն ձեզի համար այս պատերազմները, Արցախի հայաթափումը, Արցախը վերցնելը, Հայաստանի կես-կես վերցնելը, Հայաստանը անվանել Արևմտյան Ադրբեջանը հեչ, հա դե 430 դրամ է բենզինը։ Լուրջ, մարդիկ, դուք այդ աստիճանի էժանցել եք, այդ աստիճանի, ասենք, իջել եք, չգիտեմ ուր, որ խոսքի ձեզի համար կապ չունի, հա, ում բենզինն է, Ռուսաստանինն է, թե բանինը, հա, Ադրբեջանինը։